ովքեր կարող պատկերացնել իր կյանքը առանց բնության։ Մարդ, ով իր կյանքում կարողանում էր լուծել բարդ խնդիրներ։ Մարդ, ով գնահատում էր սեր աշխարում ամենից շատ։ Ստեղ շատ կարևոր բան կա թաքնված։ Հիմա ինչ ենք անելու։ Հիմա ես կգտնեմ այստեղից դուրս գալու ճանապարհը, ու դու կգնաս դու։ Բայց նա չէր կարող պատկերացնել, որ իր կյանքը կարող էր մեկ վայրկյանում փոխվել։ Ինձ հասկանալու պարզել է պետք։ Վտանգ, անմիտ, թե միտումնավոր։ Ճանապարհ, որը դժվար է հատել։ Նա խիզախ էր ու անվախ։ Անվախ, բայց եվ մեկտեղ վախենալով, նժարին դրված է մարդու կյանքը։ Մարդ կուշանա։ Արդեն ժամանակն է։ Առաջարի։ Խնդիր, որի լուծումը շատ բարդ է։ Ստե ինչ-որ բան կա։ Նիկոլ քաշվե։ Նիկոլ։ Գայնի կգրակեմ։ Կգրակի։ 31 մետր։ Նոր գեղարվեստական ֆիլմ։